հաջողություններից հետո այս պահի դրությամբ նման ուշադրություններ կազմեց, որովը հաստական հանգամանք չնշեց, որ հոգեվեր թերապևտի կողմից կամ ընդհանրացի կարության կողմից կամ պաշտպանության կողմից որևէ միջնորդություն է ներկայացել, որպեսզի հոգեթերապևտի հետ կապված այդ խոսակցությունը պայմանականորեն կատարվի բացառապես երկուսի ներկայությամբ, և եթե դա պաշտոնապես վերջված լիներ, ապա այդ մասով հարցը քննարկման այլ մակարդակում իրականացվեր։ Հետևաբար այն դատարանը գտնում որ տվյալ մասնագիտական հարցերին տարբեր պատասխանը կա բացառապես միշտ գերատեսչական բժշկական հարցերով։ Եվ ինչու՞ չէ նաև օգտագործել այն փաստական տվյալները, այն բժշկական հետազոտությունները, որոնք այսօր բացառապես նախորդ անգամ երբ որ նշանակվել էր փորձակենությունը նշանակվել էր, եթե չեմ սխալվում, 2018 թվականի նոյեմբերի 22-ին, ավարտվել է 2018 թվականի հունվարի 16-ին։ Դեպքը երկու ամսից պակաս ժամանակ։ Եվ եթե ավելի վաղ միջնորդության գիտության հետարկան ժամանակ սխալվում այդ նշանակեց, դա այնպիսի տևական ժամանակին ձեռքում չի պահանջելու, որը կարող է այս բարձրության կողմի անդառնալի հետևանքներ առաջացնել։ Եվ գտնում եմ, որ այս պահին միջնորդությունը ենթակայում է տվյալ հարցին կարող է գնահատականության բացառապես համապատասխան բառինը, որը որին գործունեությունը կարգավորված է կառավարության ծրագրով։ Այսքան Ու բազմանում, որ երևի կողմնան պաշտպանության կողմից միջնակայքի ներկայացնելիս, որ փակվեց հաստատելու բառը մարեց, այդպես որ բազմությունները ընդհանրապես պաշտպանի հայտարարել են կատարանի հայտարարությանը նմանակալությունը ոչ Եկ միշում կրոնպակիս կատարանի չի ուսնում նմանքը։ Այդ պատճառով առաջ է մատմանի կմատ է դիկաստով։ Կատարանը կրոնպակիսկի միացքում չէ ասուրեց այդ կրոնպակները, քան որ ապտեն զվասնց սրապանակում են, բացի ազնչության
որոշում բան որտեղ անհավատություն չի նշանակում մարդու առողջական վիճակը բարդացումը դա ոչ մի բան բացի դրանից մնացածը լինում է այդպիսի բան չի լինում որպես ներառելով որպես դատախազ պետականաշարժը ներկայացուցիչ պետք է մտածներ հայտարարել այդ քաղաքացի մասին թե չէ արտահայտել հաստատությունը հաստատել այսինքն ոչ մի նշանակություն չունի այդ փոփոխությունը եւ երկրորդ համակարգը որ բարձրագույն բարձրագույն ներկայացեց տեսնեմ կամ փոփոխության պատասխանը կարող է տվել թե չէ ամեն անգամ ունի բանը զման հարց բարձրացված չէ հարցարացված է, որ ամեն անգամ վատարացում է դերոնց։ Եվ այդ վատարացումը ինչի կհանգեցին։ Նման տեսակ դեպքում մեղադրանքի կողմը երբեքի դիտարկում չի արել։ Տարբեր բաներ են։ Լրի տարբեր բաներ են։ Դա այս երկու կարևոր անհամակարգը, որը պետք է հաշվի առնել, ոչ թե չի ասում կառավարության որոշման և անհատակումներում, այլ ասեն անհատ դրման վատարացում։ Այդքան արգել դատարան իսկ ինչ վերաբերում է ի կողմից մատնանշանը դատական դիսկի հետ կապ չունի այլ հավելի դրա միակային կարևոր ճշտը զորավարի տեղանքը ինչի փոխանակական դերը ոնց է համարել այդ հանգամանքը կարելի է մեղադրանքի մեջ եւ արտադրել դա արդեն հարցի մյուս կողմ այլ իսկ այս փոխված հիմնությունների ցանկը արդեն համաձայնվեցում դա շատ չի ազատությունների և իրավունքների պահպանության անհրաժեշտությունից։